Բարի երեկո, հարգելի Facebook-ցիներ, հարգելի աջակիցներ, ավարտում ենք հաղորդաշարի 6-րդ օրը, գնալով մտահոգություններն ավելանում են, Փաշինյանը և իր կողմնակիցները այս 6-րդ ընթացքում արեցին ամեն ինչ, որպեսզի մտահոգ քաղաքացիների քանակը կտրուկ ավելանա. Եթե կասկածում են, դրա մասին կարող են համոզվել դեկտեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը. Այս ամիսների ընթացքում հարգելի քաղաքացիներ, հարգելի աջակիցներ, ես բազմիցս խոսել եմ ազգային միասնության անհրաժեշտության, պանտուրկիզմի վտանգի, ազգային արժեքների նկատմամբ հակակարուզի, Արցախի անվտանգության, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների և առհասարակ սպասվող այն մարտահրավերների և սպառնալիքների մասին, որոնք պետք է Հայաստանը դիմակայի։ Բայց որպեսզի մենք արդյունավետ դիմակային բոլոր մարտահրավերներին և նախ և առաջ անվտանգային մարտահրավերներին, մենք պետք է դասեր քաղենք պատմությունից։ Արդյոք մենք այդ պատմությունից դասեր քաղել ենք, թե ոչ։ Մտածենք և քննարկենք միասին։ Լրանում է այսօր դեկտեմբերի 2-ին Ամոթալի Ալեքսանդրապոլի պայմանագրի 98-րդ տարելիցը։ Պայմանագիր, որը կնքվեց ուղիղ 98 տարի առաջ Թուրքիա և Հայաստանի միջև, պայմանագիր, որի արդյունքում փաստացի Հայաստանի անկախ հանրապետությունն է դադարեց գոյություն ունենալ, պայմանագիր, որը խորհրդանշում է ոչ թե ազգային միասնությունը, այլ ազգային երկպառակությունը, պայմանագիր, որը խորհրդանշում է մեր թուլությունը և վճռական պահի չմիավորվելու գաղափարը։ Այսօր 98 տարի անց մենք ունենք բազմաթիվ նմանատիպ մարտահրավերներ։ Պանտուրկիզմը շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետության և հայության համար հիմնական մարտահրավերը։ Արցախի հարցը լուծված չէ, Ադրբեջանը շարունակում է սպառնալ Արցախին, Թուրքիան փակ է պահում Հայաստանի հետ սահմանները և ցեղասպանության հարցում իրականացնում է ժողովրդական քաղաքականություն։ Այսպիսի պայմաններում առավել քան երբևէ մեզ պետք է ազգային միասնություն։ Այդ ազգային միասնության կոչով պետք է հանդես գա բացառապես իշխանությունը Փաշինյանի գլխավորությամբ։ Սակայն անտեսելով իմ հորդորները, փոխարեն հանդես գալ ազգային միասնության կոչով, Փաշինյանը շարունակում է խորացնել անջրպետը, բաժանելով հասարակությունը սևերի և սպիտակների, հեղափոխականների և հակահեղափոխականների։ Սա ուղղակի անթույլատրելի է և ճանապարհ է, որը տանում է դեպի պարտություն։ Նրանք, ովքեր որ կարծում են, որ սեփական հայրենիքում կարելի է ունենալ հաղթանակներ, նրանք չարաչար սխալվում են։ Չի կարելի սեփական հայրենիքում ունենալ թշնամիներ և յուրայիններ։ Մենք բոլորս յուրային ենք։ Ադրբեջանցի և թուրքի համար բոլորս հայ ենք։ Եվ մենք պետք է բոլորս միասնաբար պայքարենք ընդդեմ այդ մարտահրավերի։ Սակայն արի ուտես, Փաշինյանը փոխարեն խոսի ազգային միասնության և գործի ազգային միասնության գաղափարով, ամեն ինչ անում է որպեսի հասարակության մի հատվածը թշնամաբար տրամադրվի այլ հատվածի վրա։ Ասֆալտին է փռում, վզից է բռնում, գորգորում է, ճղճղում է, մի հատ էլ մեզ ասում է բայղուշ։ Քեզնից լավ բայղուշ ու լաչար։ Այս 7 տասնյակի մեջ բացի բայղուշությունից ու լաչարությունից այլ բան չէ կարել։ Գործը հասել է նրան, որ մատ եք թափ տալիս Արցախի հերոսների վրա։ Անթույլատրելի է Հայաստան, Արցախ և Սփյուռք երամիուսնության թույլացումը։ Դեկտեմբերի 9-ին ընտրությունները անցնելու են գնալու։ Բայց օրվա իշխանությունները պետք է հասկանան, որ Հայաստանին պետք է սկզբունքային ու ազգային ընդդիմություն։ Ընդդիմություն, որը որևէ բանով կաշկանդված չէ, որը ոչ թե գրպանային է, ինչպես այսօրվա սուտի իրենց ընդդիմադիր հրճակած մի քանի ուշ, որոնք ժամանակին էր հանրապետականի դռների տակ էին ներկաններ, այլ գաղափարական, սկզբունքային, ազգային և որը նպատակ ունի ոչ թե խանգարելու, այլ ուղղելու, որի նպատակը ոչ թե ընդդեմ Փաշինյանի է, այլ հանուն Հայաստանի Հանրապետության է։ Եվ մենք մտահոգված ենք, թե այդ սևերի և սպիտակների բաժանումով, թե ավանդական արժեքների նկատմամբ հարձակումներով, թե Արցախի հերոսների նկատմամբ
ոչ կորեկտ գնահատականներով, թե ասպատին փրելու կոչերով, թե հանրապետական կուսակցության հարձակումներով։ Ինչ եք ուզում հանրապետական կուսակցությունից։ Եթե այդքան թույլը շանշ չունի, ինչ եք գիշեր ծրեք հանրապետականից խոսում։ Իսկ ինչ վերաբերում է լեգիտիմությանը ժողովրդի անունից խոսելուց, հենա մի քանի տարի մեր նման կառավարեք, հետո կտեսնենք, ժողովրդը ձեզ ոնց է ընդունում։ Առունչ տեսած, հոբ մի ասեք, ամենալավն ու բարին ձեզ այս ժողովուրդ, ես մտահոգված եմ, որովհետև տեսնում եմ այդ մարտահրավերները, եւ մտահոգված եմ, քանի որ տեսնում եմ, որ Փաշինյանի կառավարությունը օր-օրի մսխում է այն դրական կապիտալը, քաղաքական, որ նրան թողել են նախկին իշխանությունները։ Կհանդիպենք վաղը։